Ես Արմենն եմ Գալստյան, փաստաբան եմ, ներկայացնում եմ այսօր դիտորդական առաքելություն ենք իրականացնում Արդարություն եւ իրավունքի կենտրոն Թաթոյան հիմնադրամի կողմից գրանցված դիտորդական առաքելության շրջանակներում Վաղարշապատի ընտրությունների հետ կապված, Վաղարշապատ խոշորացված համայնքի ընտրությունների շրջանակներում։ Եկեք հասկանանք, դուք կոնկրետ քանի տեղամասում եք եղել ու ձեզ ինչ խախտումներ են հանդիպել, արդյոք դրանք շտկվել են, թե չէ։ Ես արդեն եղել եմ 6 տեղամասում, մենք իրականացնում ենք շրջիկ դիտորդություն։ Հանդիպել են ընդհանուր առմամբ խախտումներ քվեախցիկների մոտ կուտակումների հետ կապված առերևույթ խախտումներ, չեմ կարող ասել դրանք հենց խախտումներ են եղել։ Մեր աշխատանքի մեխանիզմը հետևյալն է, քանի որ մենք շրջիկ դիտորդություն ենք իրականացնում, մեզ հանդիպած առերևույթ խախտումները մենք ուղարկում ենք մեր գործընկերներին, ովքեր գնահատում են տվյալ պահին, արդյոք դրանք իրենցից ներկայացնում են խախտումներ, թե չէ, իրապես խախտման հատկանիշներ պարունակում են, եթե այդպիսիք պարունակում են, ապա դրանց մասին հրապարակում են անում, եւ այդ հրապարակումները տեղադրվում են մեր հիմնադրամի ֆեյսբուքյան էջում համապատասխան գրառումներով, նշումներով։